Քաղաքում հերոստասերիալի եթերաշրջանը մոտենում է ավարտին։ Ես ապրում եմ մի լավ քաղաք։ Մենք իրար վաղուց ծանոթ, բաճար դարձած բանակում։ Մինչ այսօր միասին ենք վաղուց դարձած մի ընտանիք։ Բոլորով ապրում ենք այստեղ քաղաքում, ուչում ենք օքսու կարի։ Քաղաքում պատրաստվում են ամանորին։ Տոնական բարձր դրամատուրգությունը և սուր հումորը ապահովված է։ Ամեն մեկում մի կյանք, շատ տարբեր ու երազանք, մենք իսում ենք կյանքը մեր ձեզ հետ քաղաքում։ Ախ, մուր ես բայց առարի։ Քաղաքում մի մարդարի, ես կարդվարի, մենք նշում ենք բոլորով, այսպես ամեն տարի։ Բացվի թողեք, դիտեք քաղաքումի այս եթերաշրջանի վերջին սերիան այսօր ժամը 18:30-ին